Անկեղծ ասեմ, ինքս սիրահար չեմ այն ոճի, որում ստեղծագործում է իմ հաջորդ զրուցակիցը, բայց չեմ կարող չհիանալ դրանով, թե ինչպես է նա կարողացել փայլուն կարիերա անել օտար երկրում ու իսկական գերաստղ դառնալ. Ավրամ Ռուսո, նույն ինքը Աբրահամ Իփչյան, փոփ երգիչ, ռուսաստանյան էստրադայի աստղ. С тобой совсем чужие, так легко говорить слова пустые. Не нужен блеск наших глаз, и к чему пышность фраз? Просто игра. Ավրամ, մեր հեռուստադիտողների համար երևի անսպասելի կլինի այն, որ մենք մայրենի լեզվով ենք ձեզ հետ խոսելու, ձեզ համար դա սովոր է, հեռուստադիտողի համար սովոր չէ։ Պատմեք ձեր արմատների մասին։ Գիտեմ ծնվել եք Սիրիայում, բայց ավելի խորը արմատները Արևմտյան Հայաստանի որ նահանգից են։ Հայրս ծնվել էր Անտեփ քաղաքում և ինքը 4 աչքերով դեսել էր 10 տարեկան այն վաղտ։ Դրա համար մենք Սիրիա ձանց, չէ՞ մենք Սիրիա հետ կապ չունենք։ Ընդհանրապես արդասահմանի հայերը միշտ այն շրջանը մենք Գիլգիո շրջանը ապրած ենք։ Դրա համար մեր հայերենը հիմա փորձում եմ մի քիչ Հայաստանի նման խոսեմ, որ ավելի թյուրին լինի, բայց մեր հայերենը կդարբերվի, բայց այս ալուժեի ասեմ, մանգութենես Թբրոցը Ջեմարանը լուսանել եմ ես վարտաբերություն դու։ Ոքեվոր Ջեմարան եք ապրում։ Այո, այո, Լիբանանում։ Ուրեմն մեր քիրքերը բոլոր Թաշի քիրքերը, որ կուսանեինք, սովորեինք, բոլորը Հայաստանին եկած, այն ռոմար բոլոր փանաստեղծությունները, բոլորը գեհդեվեինք։ Աբրահամ, գիտեմ ձեր հայրիկը զինվորական էր, իսկ արվեստի մարդիկ ընտանիքում կային, երգիչ կամ երաժիշտ։ Մի հատ եղբայր ունեի, Աստված հոգին լուսավոր է, 78-ին էր, ինչ ողորմած եղավ Քուեթի մեջ, իր հայրով մեկ էինք, մայրերը դուրս էին, դարբեր էին, Փոլ էր անունը, Փոլիկ ասեինք, այն լավ երգեր ասեին, որ ինքը լավ ցայուն ուներ, չնայած որ մայրս, որ հիմա 94-95 տարեկան է հիմա, Արավոտ լույսո աղոտքներ ինքը, շատ սիրուն երգի, երևի մի դեղի ցայնը եկել է, բայց մենք ոչ մուզիկանտներ, ոչ նվակիչներ ընտանիքի մեջ չունենք, ես միակն էի։ Երբ ձեզ մոտ դա այդ առաջնացավ այդ ցանկությունը, այդ ձգտումը երաժշտության հանդեպ։ Ցանկություն չունեի, քաղափար իսկ չունեի ես մյուզիկից, ջագադակիր բառը գա, որ սուդբա ոնց որ գասեն, շատ կարևոր է, մարդիկ ուշադրություն չեն դարձրել, ասեմ որ մենք մեր ցերովը կարող ենք կրել մեր աբական եւ բարապաներ ամեն։ Չէ, այնտեղից է։ Անշուշտ, ինչ որ որոշված է, դուն պետք է ընդունիս եւ հոժար կամքով շարունակես։ Այն վաղ նոր Ջեմարանից եկել էի ես Լիբանանից, վարտաբերությունը թողեցի, ասի որ։ Իսկ ինչու թողեցիք, ինչու չորոշեցիք շարունակել։ Այն ալ Աստծո կամքնի։ Ծանոթացա երիտասարդների հետ, բոլոր հայեր էին։ Անձի ասեցին, մենք գրուպ ունենք 15-16 տարեկանները, ասեցին երգիչ չունենք, արի ասեցի ես սիրում եմ երգել, վանկումալ երգում եի միշտ, վաղ արի։ Ինչ երաժշտություն էիք երգում, Beatles, Rolling Stones? Well, սկիզբը քիչ մը ռոքը սկսանք, ես զանազան երգեր, մի քիչ հայերեն, պրոգրամ պետք է անես, որ Pink Floyd կնվակեինք, Dire Straits, ռոքով քիչ մը ասոնց, Queen, ամեն ինչ ռեստորանական երգեր պետք է անպայման։ 6 ամսվա մեջ մի 70-80 հատ արդեն երգ պատրաստ ունեինք եւ սկսանք դիմելու ռեստորանները, որ վերցրեցեք, մենք պրոգրամ ունենք, հրաշք էր այն բանը, որ բադայեցավ, ես բացարձակ ոչ պլանավորված էի, այսինքն ոնց որ գսեն հույսեր չունեի ես, ինչ որ դառնամ ոև մեկ մի օրվա մեջ ինչ popular եւ այլն հանրաճանաչ։ Դեպի ճանաչում առաջին քայլերը Աբրահամ Իփչյանը սկսել էր իր ծննդավայր Հալեպում, ուր ընկերների հետ հանդես էր գալիս հայերից բաղկացած Tiki Boys pop խմբի կազմում։ Այնուհետ հոր մահից հետո ընտանիքը տեղափոխվեց Փարիզ, ուր նա օպերային վոկալի դասեր էր առնում, իսկ երեկոյան երգում էր ռեստորաններում ու ակումբներում։
Առաջընթացը կարիերայում իրենց սпасեցնել չստիպեց։ 90-ականների սկզբին նա արդեն շրջագայում էր Եվրոպայում, ելույթներ ունենալով Շվեդիայի, Հունաստանի, Կիպրոսի փոքր բեմերում։ 1999-ին տաղանդավոր հայ երգչին նկատեց ազդեցիկ ռուսաստանցի գործարար Թելման Իսմայիլովը, ով նաև շոու-բիզնեսով էր զբաղվում։ Նա էլ հրավիրեց Աբրահամին Մոսկվա և սկսեց աջակցել նրա առաջխաղացմանը։ Ռուսաստանում մեր հայրենակիցը ընդունեց Ավրահամ Ռուսո կեղծանունը։ Առաջին իսկ թողարկած ալբոմը ահռելի հաջողություն բերեց։ 2001 թվականին երգիչը մենահամերգ ունեցավ Մոսկվայի Օլիմպիսկի մարզասրահում, ուր նրան լսելու համար 18,000 հանդիսատես էր հավաքվել։ 2002 թվականին Քրիստինա Օրբակայտեի հետ կատարած զուգերքը չարտերի առաջին տեղեր հասավ, Ավրահամ Ռուսոյի անունը դասելով ռուսական էստրադայի գերաստղերի շարքին։ Հինգ տարվա ընթացքում Ռուսոն 4 անգամ ոսկե գրամաֆոն հեղինակավոր երաժշտական մրցանակի էր արժանացել։ Կիպրոսում ծանոթացաք Թելման Իսմայիլովի հետ, որ ճակատագրական հանդիպում էր, ինչի շնորհիվ հայտնվեցիք Մոսկվայում։ Այո, փոխեց կյանքը, այսինքն։ Կոնկրետ ինչ էր իր առաջարկածը։ International restaurant մղար Լիմասոլ։ Մի օր աֆիցիանտը մոդեցավ ինձ, ասեց, «Այնտեղ կլիենտ մղաց այդ Ռուսիայից, հա»։ Հայտնի է, որ մարդը ասեց, «Փողադերեք», ասեց, «Խոսի հետ ինքը չի իմանում ոչ անգլերեն, ոչ հունարեն»։ Ասում է, որ թուրքերեն դես թշնամին լեզուն պետք կլինի եղեր, իմանալը վատ բան չի։ Ասեցի թուրքերեն ու հետաքրքիր է։ Մոտեցա այդ խոսեցա, մարդը ապշեցավ, այսինքն իրեն համար հայերեն երկեցի, ինքը դուր եկավ, հրավիրեց ինձ երկրորդ օր, արի արի ռեստորան գնանք միասին, հյուրանոց ինձ հրավիրեց, ընտանիքին հետ ծանոթացանք, ռուսյան ուր է քարտի վրա, որ նայի երես ինձ, քարտեզի վրա չէի իմանում ուր է ռուսյան։ Գյանքում, այսինքն եթե մեկ ինձ ասեր Ամերիկա, Անգլիա եւ այլն, կասեի, հա, օքեյ, բայց որ Ռուսիա, ինձ համար բացարձակ հետաքրքրություն չէր։ Ուրեմն ասեցի գնամ, նա ինքը ինչ ասում, մարդ ինչ ասում։ Բայց գիտեիք, որ ադրբեջանցի է։ Չէ, ես չէի գիտեր, ասեցի ես հրեա եմ։ Իրականում լեռնեցի հրեա է ինքը, չէ, ադրբեջանցի չի։ Ինքը հրեա է, հա, ես մարդը Մոսկվա հարավեց, ես հրեա եմ սա։ Ուրեմն թուրքերեն որտեղից գիտես, ես թուրքերով այդ բիզնես կանեմ, ասեցի։ Եվ եկա, ես ընկերս Աշոտը դիմավորեց ինձ, գնացինք մոդը, դիմավորեց մեզի, ես մարդու շենքեր, բահակներ, վարը բահակ, զենքեր, զրահներ, ռումբեր, հասկանում ես, ինձ բախեցա, ասի ուր եկա ես, դարօրինակ է։ Աբրահամ, իսկ ինչի էր ինքը որոշել, որ ինքը ձեր հանդեպ ունի ինչ-որպես անսահմանափակ իրավունքներ և որ դուք պարտական եք իրեն մինչև կյանքի վերջ։ Ես իրեն չէի հասկացել սկիզբը, ինձ համար հասկանալի չէր մենտալիտետը, սովետի մարդոց, դրա համար ուշադրություն չէի դարձնած իրեն բնավորտյան, և ինքը ինձ թվում է ուրիշ մարդ էր, ավելի դարբեր անձնավորություն էր ժամանակի ընթացքին, երբ որ փողերը շատացան, միլիարդները շատացան իրեն, ինքն էլ փոփոխվեց։ Անունս, որ սկսավ բարձրանալու, այսինքն իսկականից շատ բարձրակույն դեղ հասանք անունով, այսինքն սկսավ իրեն հարաբերությունը ինձ հանդեպ քիչ ավելի խրտին դառնալու, ավելի ոնց որ դեր դիրաբեդությունը սկսավ անելու, ես իմ հասկացողությանս մեջ, իմ պրոգրամիս մեջ գյանքի ես ենց պան չի գա, որ մարդ մարդու դերը չի գրնար տարնալ, ընգերը կարողը տարնալ, կարողը վարբետը տարնալ և այլն և այլն, բայց ոչ թե դիրաբեդես, հոգին չի ձախվիր, ոչ ալ չի վաճարվիր այսին։ Բայց Աբրահամ, իսկապես համարձակություն է պետք ընդիմանալու համար նման մարդու, որը ինչպես ասում եք, թիկնապահները ռումբերով են ման գալիս։ Դժվար էր, ճիշտ ես։ Այս կյանքի մեջ
եթե ուզում ես մի դեղ հասնել կամ ովև մեկ պամանես յանքում վախկոտների համար դեղ չկա այստեղ, պետք է քաչ լինես, չպիտի վախենաս, դրա համար էլ բոլոր պրոբլեմները սկսան իրար չէին հասկանար, հիմա շատ բաներ կա, ես չեմ կարող իրականություն ասել, դրա համար հասկանաս, որ արդեն հասկանում ես, պոլիտիկներ որ տելևիզիոնով դենալ, հասկանում ես, ասես վախ վախ, մինչև այսօր որ կան ասենց երկրորդ երրորդ անձնավորություններ ռուսյո, ասենց մոտ ասենց կգանգնեին, հասկանում ես, բայց իրեն խորտին ինչ էր գնում, գիտես որ զայնացրում էր, չղայնանում էր, որ ես իրեն այս մարդիկ բոլորը շների նման կգենային և ես ով եմ ես, հասկանում ես, նրբությունները չէի հասկացել իրեն, քանի որ Ադրբեջան իրեն հարաբերությունները չի թողել ինձ, որ ես ասեմ հայ եմ. Ինքը թույլ չէր տալիս, որ դու խոստովանեք, որ հայ եք։ Ոչ միայն ասեմ, որ ես հայ եմ, այլ խոսել իսկ արգելված է, առաջի անգամ, որ ես Հայաստան եկա, ինձ հետ այստեղ ինքը 7 կամ 8 հոգի չեչեններից ուղարկել էր այստեղ, որ հետս միասին մնամ, որ ես Հայաստանի մեջ հայերեն չխոսամ դե, ճշմարիտ ասեմ քեզ, դրա համար ենալ պետք է իմանաք, վերջը վերջը որքան էլ քաչ լինես, ես լինես, ես գվախենաս, վտանգավոր մարդ է, գիտես։ Ավրամ Ռուսոյի ինքնուրույն կարիերան չէր տեղավորվում Թելման Իսմայլովի պլանների մեջ։ 2004 թվականի հունվարին նա արտիստին վերջնագիր էր ներկայացրել, պահանջելով չեղարկել բոլոր պայմանագրերը, խզել կապերը պրոդյուսերների հետ ու աշխատել միայն իր թելադրած պայմաններով։ Մերժումով պատասխանած Ռուսոյին առևանգել էին ու դաժանցեցի ենթարկել։ 2 տարի անց մեր հայրենակցի դեմ մահափորձ էր կազմակերպվել։ Նրա ավտոմեքենան գնդակահարվել էր ինքնաձիգից։ Հրաշքով փրկված արտիստի ծանր վիրավորման հետևանքները նկատվում են մինչ օրս։ Ավելի ուշ միլիարդատեր Իսմայլովին մի շարք հոդվածներով մեղադրանք էր ներկայացվել, սակայն նա փախչել էր երկրից, թաքնվելով Խորվատիայում, որի իշխանությունները հրաժարվել էին արտահանձնել նրան։ Մահապորցից հետո Ավրամ Ռուսոն հաստատվել էր Նյու Յորքում, ուր բազմաթիվ վիրահատություններ էր տարել։ Տարիներ անց միայն նա կարողացավ կրկին բեմ դուրս գալ ու հիմա շարունակում է ուրախացնել իր բազմաթիվ երկրպագուներին։ Մահափորձը ձեր դեմ կազմակերպված, բացահայտվեց, պարզվեց, որ հաստատվեց, որ ինքն է կազմակերպիչը։ Հայտնի է, միայն ինքը չէ։ Հիմա էլի կարգ մփաներ կա, որ բացօրեն ասեն, չես կարող ասել, ինձի կանչեցին և Կարավարտյան կողմից այն խոսցան, ասցին, քու պետք է մեզի հետ համագործակցես և այլն, ասցի, պրոբլեմ չի գա, դա դիմս է, ասա, այսինքն ոչ չես կմնացել, այն վաղ պետք է ընդհանրապես էքսանես, փագես ամեն ինչ, իրականություն ասում եմ ոնց որ է, և բացին շատ բաներ դուրս եկավ, ես ոյում եկ այդ պրոբլեմ չունեի, ծեր, այն դեղ անունները ով էին, Թելմանը, Իոսիֆ Պրիգոժին, երրորդ անձնավորություն, չորրորդ չկա։ Այդ միջադեպից հետո դուք բնական է սեփական կյանքի ու ընտանիքի անդամների կյանքի համար մտահոգվելու առիթ ունեիք և սկզբում որոշել էիք Հայաստան տեղափոխվել, կարծեմ, որոշ ժամանակ Երևանում էիք թաքնվում։ 4-ին, 2004-ին, մահապորձեն առաջ, էլի հետը պրոբլեմ ունեցա։ Այդ որ առևանգել էր ձեզ։ Ձեզեցին և այլն, այն վաղ ես եկա, ամիս ու ես 2 ամիս Հայաստան մնացի, հետո հետ գնացի, 2006-ին ես սպանը բադայեցա, դրանից հետո ես արդեն Ամերիկա գնացի, բուժումներ անց, ոնց որ գասում։ Իսկ Ամերիկա մեկնուել էիք բուժման նպատակով, ոչ թե հաստատվելու։ Չէ, ես արդեն Ամերիկայի գրին կարդ ունեի, գինս ամերիկացի էր, չէ, արդեն ամուսնացած էի, ես արդեն դուն ունեի այնտեղ, լավ որ գնացի, եթե որ մնայի, ոտքս չպիտի գրնայինք բուժել, այսինքն փրկեցինք ոտքը։ Դուք սայլակով էիք անգամ ժամանակ։ Անշուշտ, անշուշտ, 3 հատ պամպուշտ, Կլաշնիկով, ասար, դժվար բան էր, 3 լիտր արյուն գործընծրելիցի, ողջ մնալս իսկ հրաշ էր, ողջ մնացի եմ մի բան, կարող եմ ոտքս կդրել, գյանքը թբրոցմն է, սովորես ամեն ինչ, թ
Թելման ներալ կգան, Յոսեֆ ներալ կգան, Վարդան ներալ կգան, Ավրամ ներալ կգան ու գնան։ Ավրամ, իսկ Ամերիկայում կարիերան ինչպես սկսեցիք։ Անծանոթ երկրի, չնայած մի անծանոթ երկրում փայլուն կարիերա ստացվեց, մեկ ուրիշում էլ կստացվեց։ Ռուսիա, Ռուսիայի հետո բոլորը թյուրին է, ամենադժվար աշխարհ Ռուսիան։ Ամերիկայում գոնե ինքնազիգներով չեն մարդիկ։ Հա։ Ապրելով Նյու Յորքում ու զարգացնելով այնտեղ իր ռեստորանային բիզնեսը, Ավրահամ Ռուսոն շարունակում է վոկալ կարիերան, ակտիվ շրջագայելով, մասնավորապես նախկին խորհրդային միության երկրներում։ Նրա համերգները ծրագրվում են առնվազն 1 տարի առաջ։ Ռուսոյի երգացանկը հարստանում է նոր երգերով, որոնց մի մասի հեղինակը հենց ինքն է, եւ որպես երգահան, եւ որպես խոսքերի հեղինակ։ Ավրամ Ռուսոյի համար գրում են նաև այդպիսի հայտնի ռուս կոմպոզիտորներ, ինչպիսիք են Լարիսա Ռուբալսկայան, Արկադի Ուկուպնիկը, Վիկտոր Չայկան, Վիկտոր Դրոբուշը։ Մեր հայրենակիցը զուգերքեր է կատարել ռուսական էստրադայի այդպիսի աստղերի հետ, ինչպիսիք են Քրիստինա Արբակայտեն, Զարան, Աննա Սիմինովիչը, Իվաննան, ռեփեր Ֆլիտ Էֆելը։ Երաժիշտը 11 ալբոմ է թողարկել, ավելի քան 10 միլիոն ընդհանուր տպականակով, տասնյակ տեսահոլովակներ է տեսագրել, որոնցից մի մասի դիտումներ է YouTube-ում 10 միլիոնից են անցնում։ Մեր հայրենակիցը երկու գրքերի հեղինակ է։ Я так люблю тебя, я так люблю тебя. Вернись, я буду ждать хоть миллионы лет. Ամերիկայում անգլերեզու ալբոմ թողարկեցիք։ Gospel Nashville-ում արեցի։ Եվ շատ, եթե որ Ամերիկա մշտական մնամ, խնդիրը այն է, որ այնքան որ դուր, այսինքն Ղազախստան, Հայաստան, Եվրոպաներ շատ կգնամ, դրա համար մշտական Ամերիկայում չեմ, եթե որ մշտական մնամ, հենց որ ես կգնամ մի 10 օրով, 15 օր ընտանիքիս մոտ, արդեն մի երկու հատ կոնսերելի կարող են զանգել, հասկանում ես, այսինքն եթե որ մնամ Ամերիկայում, միշտ կործ կա երկելու, այսինքն կործ ինչ երկել։ Իսկ հենց ամերիկյան լսարանի համար բան ունեք առաջարկելու։ Ամերիկա ընդհանրապես 9-10 միլիոն ռուսախոս կան, մեջը լինելով Հայաստանի հայերը, արդեն բավարար է, որ իրենց հետ աշխատես, բայց բոլորը նայում են ռուսյո կանալներին, այսինքն իստոչնիկ, ոնց որ գասեն, աղբյուրը Մոսկվա է մինչև այսօր։ Ավրամ, միտեղ կարդացել եմ, որ դուք 14 լեզու գիտեք, հավատս չի գալիս։ Կարող ես չհավատալ, ինչ ասեմ։ Լիքը լեզուներ գիտեմ, գիտես ինչ հետաքրքիրը, արաբերենի օրինակ մի 5 հատ դիալեկտ գիտեմ, որոնք մեջ-մեջի տարբեր են, օրինակ մի քիչ, այսինքն ոչ մի քիչ, ֆրանսերեն ֆրանսա լաբրիցա ժամանակին փոխադրվեցանք հորս մահենետ, թուրքերենը որը լավ որալ իմացել եմ, գիտես, պետք է իմանաս են լեզուն, ադրբեջանեն սովորեցի, այն ուրիշ լեզու է, էլի, այսինքն վրա-վրայի տնես, նե, բավական գիլն է։ Ձեր դուստը հայերեն խոսում է։ Մեծը, փոքրը հիմա սկսավ իր հարցնես, որ ինչ ես տուն, հայ եմ գսի։ Հա, մեծը արդեն մակուրայ է, գինը սայերեն լավ կխոսի։ Գինը հայ չէ, բայց պակաս պսակադրել եք հայկական եկեղեցում։ Այո, մենք պսակվեցանք հայկական, մգրդեցի իրեն հայկական Սուրբ Հակոբ եկեղեցին Երուսաղեմ։ Հա, դրա համար հայրենասեր ընտանիք է, ընտանիքս։ Ամերիկայում հայ համայնքի կյանքով ապրում եք։ Գա, հայկական եկեղեցի կա, գնում ենք, վարդապետը հայր Սուրբը լավ բարեկամս է, գկա մեր մոտ։ Իրենց 4 հատ կամ 5 հատ կոնսեր արեցի ես, բարեկորձական կոնսերներ, որ փոխհավաքեն եկեղեցի համար։ Ցերկես եկած ինչ որ կարողանամ անել, միշտ կանեմ ես։ Sen kur.
Բարի մաղթում ներդալու Շատ դխուրսիրտ գող ընտացիս գու գդրիս հիվնդի թովան Եպ կաղցրծ այնատ վիրգոնիս Պացկուլի հիդըտ խավողան Եպ կաղցրծ Շրջան երբ ձեզ պարզապես արգելում էին խոսել այն մասին, որ դուք հայ եք։ Հիմա այնպիսի խնդիր չկա ու ձեր հրաշալի հայերենից բացի դուք նաև զրծվում եք ձեզ բոլոր հնարավոր ձևերով ձեր հայկականությունը։ Գիտեմ անգամ Արցախյան երկրորդ պատերազմի ժամանակ ևս փորձել եք օգտագործել ձեր ունեցած ռեսուրսը բոլորիս համար կարևորագույն խնդիրներին օգտակար լինելու համար։ Ուրեմն Արցախի երկրորդ պատերազմի ադեն ամենացավալի ադեններ ինձ համար, քանի որ առաջի պատերազմին ես ջահել էի, բայց երկրորդին արդեն ես այն մարդոց համտեսել եմ, իրենց ներսը և դուրսը գիտեմ, ոնց որ գասեն իրենց էությունը և բնությունը գիտեմ, ցավալի էր ինձ համար այն բանը, որ պատահել էր, աշխարհը չէր խոսում դրա մասին, հայերին քուլուխները գոտրում էին, դրեցին չէ, ասոնք մարդ չեն, դրա համար առանց վախի, գիտեք տասնյակ հազար ինձ համար ուգրոզը, ոնց որ գասեն ինձ ուղարկում էին, պիտի մերցնենք ես բանը, եվ իսկ ամեն աստուծուն օրը ինձ ինչ որ գուզես, ինչ կամ որ գուզես, ուգրոզը ոնց որ գասեն, սպանալիք, ուրեմն ես ինձ համար ոնց որ գասեն ֆրանսերեն ժուման ֆու, ես պետք է իմ կործս անեի, իմ ասկիստ եմ, ոչ թե ցույց տալու համար, որ ես անում եմ, ոչ, այլ առանց ոյև մեկ բանի, ես բարդք էր, ես պետք է դայի, ունեմ չէ, այն աուդիտորիան ունեմ, ունեմ և կարող են ինձի լսել, դրա համար ձեր կես եկածի ես արեցի, բարդքը պետք է վճարվի, ասկինց։ Աուրամ, գիտեմ Հայաստանի քաղաքացիություն ունեք, չէ՞։ Ով, վաղուց, 2008-ի թվից։ Ընտանիքի անդամները ո՞վ։ Բոլորը։ Աղջիկեք սա։ Աուրամ, Մոսկվայում տուն ունեք, Նյու Յորքում տուն ունեք, Երևանում տուն ունենալու մասին մտածում։ Մտածում եմ հիմա, ճշմարիտ։ Պլաննավոր, հիմա պլաններ ունեմ, որ մոտակա օրերում պիտի նայում եմ։ Հայաստանը յուրաքանչյուր հայ տունն է, և կուզեմ դուք հենց վառ օրինակը լինեք այն հայի, որը պտտվելով ամբողջ աշխարհը, միևնույն է, իր գլխավոր տունը Երևանում է գտնվում։ Անպայման։ Շնորհակալ եմ, Աբրահամ։ Աբրահամ, մի փոքր անակնկալ ունեմ, այս կոնյակը հատուկ Օհանյան ընկերությունը արտադրել է մեր այս հաղորդաշարի հերոսների համար, այն այդպես էլ կոչվում է աշխարհի հայերը, 50 օրինակով է արտադրված, այս մեկը 42-րդ։ Բա, մերսի, շատ մերսի, շատ մերսի։